քանի որ ես հնարավորություն չունեցա հիմնական ելույթով հանդես գալու ուշանալու պատճառով, շատ երկար չեմ խոսի, բայց ամփոփելու նման երկու բառով մի քանի միտք փորձեմ ձևակերպել։ Առաջինը միջազգային առասարակ դատական գործընթացների մասին եմ ցանկանում երկու բառ ասել, որ իմ խոսքում նախորդ նշեցի, որ իրավական գործընթացները դատական ոչ միայն իրավունքների վերականգնման համար մվող պայքար են, այլ նաև իրենք մի քանի տարբեր տեսանկյուններից դիտարկվող, այսպես ասած, երևույթներ կամ գործընթացներ են։ Դրանցից մեկը, կարծում եմ, դա պետության որպես սուվերեն ինքնիշխան պետության կայացման ձև է, որովհետև ցանկացած միջպետական հայց կամ միջազգային պահանջ ներկայացնելով վերաամրապնդում, վերաիմաստավորում ես պետական ինքնիշխանությունը։ Եվ դա որովհետև որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, միջազգային հանրության լի իրավանցան, դու իրացնում ես քո իրավունքը որպես երկիր։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, կարելի ասել, առաջին անգամ միջպետական հայց կանգատը ներկայացրել ընդդեմ այլ պետության։ Դա մեկ։ Երկրորդ շատ կարևոր հանգամանքը, որ կարծում եմ պետք է ձևակերպել, դա միջազգային դատարանները շատ էֆեկտիվ և նաև լավ հաղորդակցության խողովակ են միջազգային հանրության հետ, որովհետև միջազգային դատարաններում մենք խոսում ենք միջազգային իրավունքի լեզվով, և միջազգային իրավունքի լեզվով ապացույցների հիման վրա ներկայացնում ենք պահանջներ, և մյուս կողմն նման հնարավորություն ունի ներկայացնել իր պահանջները, որը դեևս կարևոր է կոնֆլիկտի կարգավորման տեսանկյունից, երկու կողմի պահանջները պետք է նաև և քննարկել, և կարծում դա շատ կարևոր գործընթաց է։ Եվ մի կարևոր հանգամանք էր կա, որ դա ճիշտ է, որ դա լինի հենց միջազգային դատական գործընթացի շրջանակներում, եւ միջազգային իրավունքի հիման վրա կամ կիրառելի միջազգային իրավունքի վրա, որովհետեւ դա այս տիեզերքը, այսպես ձևակերպեմ, միջազգային իրավական դատարանների ձևավորում է խաղի կանոններով լի միջավայր, որ ավելի կանխատեսելի է դարձնում այդ գործընթացը երկուստեք, թե մեր դեմ եղած պահանջների նկատմամբ, թե եւ մեր կողմից ներկայացված պահանջների առումով։ So, կարծում եմ այդ առումով էլ միջազգային դատական գործընթացները շատ ավելի կարևորություն են ստանում, որովհետեւ Ադրբեջանը կարող է դատական գործընթացների դուրս բարձրաձայնել տարբեր իրավունքներ, պահանջել տարբեր բաներ, բայց իրական դաշտում, երբ որ գալիս է դատական գործընթաց իրական process-ի սկսելու, այդտեղ արդեն ավելի բարդանում է, որովհետեւ պետք են ապացույցներ, պետք է իրավական հիմք, պետք է հստակ միջազգային իրավական հիմնավոր պահանջ։ Դրա համար եմ ասում, որ այս գործընթացը շատ կարևոր է, դրանք զտում են անիմաստ և անհիմն պահանջները երկու կողմերից է։ Եվ սա էլ է շատ կարևոր միշտ հիշել, որ սա նաև ամենտանգային խնդիր է, նաև կառավարելիության խնդիր է, նաև քաղաքական առումով շատ կարևոր զսպող գործընթացներ են։ Եվ կարծում եմ, ես սրանք ամենակարևոր տեսանկյուններն են, և բնականաբար միջազգային իրավական գործընթացները իրենք իրենցով նաև չնայած երկարատև են, ճիշտ եք ասում, միջազգային իրավունքը դանդաղ է ցավոք սրտի, և բայց կարծում եմ, դա նաև ունի առավելություն, որովհետև քանի դատական գործընթացները ակտիվ են, դա նաև ստեղծում է հնարավորություն որոշակի զսպաշապիկ ունենալու անընդհատ։ Եվ ավարտին, երբ որ մենք ունենանք վճիր, բնականաբար գնահատական կտրվի վճռի տեսքով խախտումներին, դա արդեն կարծանագրի ավարտը դատական պրոցեսի, բայց քանի կան պրոցեսները ակտիվ, դա նրանք նաև հնարավորություն ստեղծում նորից դատարան գնալու, չգիտեմ, միջանկյալ միջոց խնդրելու պահանջով և այլն։ Դրա համար իրավական գործընթացների երկարաժամկետությունը նաև առավելություն ունի ես առումով։ Եվ ես տեսանկյունից ես ուղղակի հորդորում եմ, որ մենք այս միջազգային իրավական գործընթացները մի քիչ խորքային մոտենանք, և այս բոլոր տեսանկյունները փորձենք ընկալել, և չշտապենք հիասթափվել, չշտապենք ասել, որ հա, ոչինչ չի տալիս, ոչինչ պետք չի, դա նշանակում է պետք է չաներ ոչ ոք, դա ամենասխալ մոտեցումն է, և դա վտանգավոր մոտեցում է։ Շնորհակալություն, այսքանը, շնորհակալ եմ ուշադրության համար, մերսի։